Կառավարելով նպատակ եւ հաշվի առնելով ընկերության կորպորատիվ կառավարման օպտիմալացման նոված գործընթացները եւ այդ համատեքստում բարձրակարգ աշխատակազմ այդ թվում ղեկավար կազմ ներգրավելու անհրաժեշտությունը, ընկերությունը նախաձեռնել է հանձնաժողովի 2003 թվականի մայիսի 19-ին թիվ 24-ը որոշմամբ համավեճ չափորոշիչների վերանայման գործընթաց, հանձնաժողովի հետ համատեղ, հանձնաժողովի աշխատակազմի հետ համատեղ դերամշակվել են նշված չափորոշիչները։ Համաձայն նոր մշակած չափորոշիչների, մասնավորապես Հայաստանի էլեկտրական ցանցերի փակ պատմիրական ընկերության գլխավոր տնօրենը, պետք է ունենա բարձրագույն կրթություն եւ առնվազն 15 տարվա աշխատանքային փորձ, որից 10 տարի ղեկավար պաշտոններում։ Ֆինանսական եւ կամ տնտեսագիտական գծով աշխատանքների համակարգող բարձր ղեկավար պաշտոն զբաղեցնող անձը պետք է ունենա ֆինանսական եւ կամ տնտեսագիտական ոլորտի բարձրագույն կրթություն եւ առնվազն 10 տարվա մասնագիտական աշխատանքային փորձ, որից 5 տարի ղեկավար պաշտոններում։ Տեխնիկական գծով տնօրեն աշխատանքների համակարգող բարձր ղեկավար պաշտոն զբաղեցնող անձը պետք է ունենա համապատասխան ինժիներ, ճարտարագետ որակավորման բարձրագույն կրթություն, էլեկտրոէներգետիկական համակարգում առնվազն 10 տարվա մասնագիտական աշխատանքային փորձ, որից 5 տարին ղեկավար պաշտոններում։ Ընդ որում, նախատեսված չափորոշիչները հավասարապես կիրառելի են նաև նշված պաշտոնները զբաղեցնող անձն ժամանակավոր պաշտոնակատարների նկատմամբ։ Ներկայացված չափորոշիչներին Հայաստանի էլեկտրական ցանցերի փակ պատվիրական ընկերության ղեկավար աշխատողների տեխնատների համապատասխանության ստուգման վերաբերյալ ընկերության դիմումը հանձնաժողովը քննարկում եւ գրավոր դիրքորոշում է ներկայացնում 10-օրյա ժամկետում։ Համապատասխան որոշման նախագիծը ներկայացվել է նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության կարծիքին եւ դրա առնչությամբ ստացվել է էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարության դրական դիրքորոշումը։